ծնում մեր բոլոր քաղաքացիներից ում ճանապարհը փակում են, բայց դա անում ենք նաև իրենց համար։ Ինչքան արագ անենք, ինչքան շատ, այնքան շուտ կավարտենք այս գործը։ Հետևաբար, վաղը առավոտվանից սկսում ենք մեր անազանցյան բողոքի ակցիաները։ Ես նորից կոչ եմ անում մեր մարզային բնակցությանը, մարզերում սկսեն տեղական բողոքի ակցիաներ և ցույցեր։ Ուրեմն ժողովուրդ ջան, ամփոփելու համար այսօր ձեր հաղթանակը, ձեր արած աշխատանքը ակնհայտ էր։ Մեր պայքարը, որպեսզի ավելի պարզ անկեղծ բացատրեմ, րոպե-րոպե բարձրանում է։ Իրեն հեռացնելու գլխավոր պայմանը հետևյալն է. այո, այնում պետքա չթափվի, այո, մեր թիվը պետքա շատանա, րոպե-րոպե շատանում ենք, դնելու ենք սրանց ռադանենք ու կառուցենք մեր ուզած բարեկեցիկ, անվտանգ, ապահով, երջանիկ, սոցիալական, արդար, հզոր, ուժեղ Հայաստանը և Արցախը։ Ուրեմն ժողովուրդ ջան, վաղվանից շարունակում ենք մեր պայքարը, ընդլայնվում ենք ու վստահեցնում եմ ձեզ, հաշված օրեր են մնացել սրանց։ Վաղը երեկոյան նորից ունենալու ենք հանրահավաք, առավոտյան հանդես կգանք հայտարարություններով, կոնկրետ տեղերում նաև կոնկրետ քայլեր և գործողություններ անելու։ Իսկ մեր մնացած քաղաքացիները նորից եմ ասում, ամեն մեկը յուրովի թող դրսևորի իր ակցիան։ Այս օրերին շատ նման կրիացիվ սիրուն ակցիաներ տեսել են։ Ժորդ խուճապի մեջ են, նորից եմ ասում, շատ մոտ ենք հաղթանակին, հանկարծ չընկնեք որոշների ազդեցության տակ, հիասթափվել, նահանջել, հետ քայլ, ամեն ինչ մեր ուզածով, մեր սրտով գնում է առաջ։ Ուրեմն ժողովուրդ ջան, ոգով Աստծով մինչև վերջ, ոգով Աստծով մինչև վերջ։